Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի մեջ լույս աշխարհ եկել են այս տարվա առաջին վանակատուները։ Փետրվարի 20-ը Արցախի վերածննդյան օրն է։ Մոսկվան, Անկարան ու Թեհրանը կհամացայնեցին են նոր կակատնաժողովի ամսաթիվը։ Անկարան զգուշացնե Իդլիբի մեջ ռազմական գործողություններում մեկնարկը ժամանակի հարց է։ Վրաստանը Հայաստանին հետ սահմանին արգելոց կստեղծե։ Հայ հոգևոր երաժշտության գետրոնը կմիանա Կոմիդասի Թանգարան ինստիտուտին։ Հայտնի հայ նկարիչները Չինաստանին աջակցություն բերելու ստեղծել են միասնական գդավ։ Ամեն տարի հազարավոր ներքին և արտասահմանցի այցելուներու հետաքրքրության թիրախը հանդիսացող վանագադուներու առանձնադունին մեջ տեղի ունեցավ պաշտպանության և հատուկ խնամքի ներքո գտնվող վանագադուներու այս տարվա առաջին ծնունդը։ Այս տարի լավ պայմաններու և խնամքի շնորհիվ մայր վանագադուն լույս աշխարհ բերել է 4 ցակ։ Բոլորն ալ իրենց լավ կսկան։ Հայտնի է, որ վանագադուներու ծնունդը կշարունակվի դարվա բոլոր եղանակներուն։ Այս տարի հույս ունինք, որ նախորդ տարվան համեմատ գծնին ավելի որակյալ ցակուկներ։ 1988 թվականի փետրվարի 29-ին Ստեփանագերդի գետրոնական հրապարակին տեղի ունեցավ Արցախապնակ հայերու հոգի և միտքի անկախության ու վերածնունդի գաղափարի զարթոնքը։ Առաջին անգամ արցախահայությունը այսպես միասնական ու միահամուր ոտքի կանգնեցավ պայքարելու իր վեհ ու անկախ գաղափարներուն համար։ Հետակայն այս զարթոնքը անվանվեցավ որպես Արցախյան շարժում։ Այն գայծակն այն արագությամբ տարածվեցավ ողջ երկիրով մեկ, փոցավարելով հայրենասերու հպարտ արցախցիներու և աշխարհի ողջ հայության միտքն ու հոգին։ Արցախյան շարժումը նախերքանք է, որ ինակ դարձավ թե Հայաստանի և թե խորհրդային միության մյուս հանրապետություններուն անկախության հասնելու իրենց արդար պայքարով։ Արցախը վաստակել է ապրելու իր իրավունքը և Արցախի ազատագրումը մեր պատմական հայրենիքի մասնատված հատվածներու միացման առաջին քայլն է։ Գեցե Արցախը, գեցե հերոսական հայ ժողովուրդը։ Թուրքիա, Ռուսաստանի և Իրանի ներկայացուցիչները կհամացայնեցին են սուրյական հարցի կարգավորման շուրջ Երակոմ կակատնաժողովի ամսաթիվը։ Այսօր մասին փետրվարի 20-ին հայտներ է ԴԱՍ-ը։ Նախորյակին Ռուսաստանի Թաշնության արտաքին գործոց փոխնախարար Միջին Արևելքի և Աֆրիկյան երկիներու հարցերով նախագահի հատուկ ներկայացուցիչ Միխայիլ Փոկտանովը հայտներ է, որ Սուրյո շուրջ Ռուսաստանի Թաշնության, Իրանի և Թուրքիո նախագահներու Երակոմ կակատնաժողովը գրնադեղի ունենալ Թեհրանի մեջ մարտի սկիզբը, եթե ստացվի Թուրքիո ղեկավարության համաձայնությունը։ Անկարան վերջինս զգուշացումը գնե Դամասկոսին Իդլիբի մեջ ռազմական գործողություններու մեկնարկը ժամանակի հարց է։ Այսօր մասին հայտարարել է Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, ընդգծելով, որ մտադիր չեն հրաժարելու սուրյական այդ նախագահին, ավելին գոչ գնե Սուրիո իշխանություններուն դուրս բերելու իրենց զորքը։ Բաշար Ասադի վարչագահը պետք է թատրեցնե թշնամական գործողությունները և հերանա ապարազմականացված կոդի են, հայտարարել է Էրդողանը, հակառակ բարակային սպառնացեր ռազմական գործողություններով ստիպել այդ ընել։ Թուրքիային հերթական սպառնալիք հայտարարությունները կհնչեն Իդլիբի հարցով մեկը մյուսին հաջորդած թուրք-ռուսական բանակցություններու դաբալում են ետք։ 2020 թվականին բաբանվող տարածքները գտնլայնվին 100 000 քառակուսի մետրով, այսօր մասին ինչպես կհայտնեն Օվոստի Քրուզյան, ասերե Վրաստանի վարչապետ Գեորգի Քախարյան։ Կառավարությունը որոշել է Հայաստանի հետ սահմանին Երուշեթի աշխային արգելոցը ստեղծել։ Քախարյայի խոսքով այն կարևոր է նաև միջսահմանային համագործակցության և գարմիր քիրքի ցուցակի դեսակները բաբանելու առումով։ Վրաստանի կառավարության անցյալ տարի հայտարարած ծրագիրին համաձայն արգելոցի նոր հատվածը դեղակայված է Նինոց Մինթայի վարչական սահմաներու մեջ և գներարն է հարագից տարածքներ, օրինակ Աբուլի, ինչպես նաև Սաղամո և Փարավանի լիջերը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր այսօրվա փետրվարի 29-ին որոշում կայացուց Հայաստանի Հանրապետության գրթության, քիդության, մշակույթի և սպորտի նախարարության ենթակայության հայ հոգևոր երաժշտության գետրոն Պետական ոչ արևդրային գազմագերբությունը միացնելու ձևով վերագազմագերբել զայն միացնելով Կոմիդասի Թանգարան ինստիտուտ Պետական ոչ արևդրային գազմագերբության։ Որոշման հիմնավորման մեջ կնշվի, որ այս երկու գազմագերբությունները իրականացնեն նմանադիպ և նույնափոխանթակ գործառույթներ։ Հայ հոգևոր երաժշտության գետրոնը պիտի դառնա Կոմիդաս Թանգարան ինստիտուտի մասնաճյուղը։ Հայտնի հայ նկարիչները ստեղծել են միասնական գդավ փարոյական աջակցություն ցուցաբերելու համար Չինաստանին կորոնավիրուսի դեմ պայքարին։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, միջոցառումը նախաձեռնել են Նանգինի մանկավարժական համալսարանի պրոֆեսոր նկարիչ Կակիկ Ավետիսյանը, Հայաստանի նկարիչներու միության օժանդակությամբ։ Միջոցառման բացման արարողության ներկա եղած են Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Զորաբ Մնացականյանը և Չինաստանի ժողովրդական հանրապետության թեսպան Թիան Էրլունը, նկարիչներ Արամ Իսապեկյանը, Գագիկ Ավետիսյանը, Արամ Հակոբյանը և այլ նկարիչներու ստեղծած միասնական գդավը կհանձնեն Հայաստանի մեջ Չինաստանի թեսպանության, որ մեհեդու անգուղարկվի Չինաստանի Ուհան քաղաք։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։
Հաջորդին ցեզի կներկացնենք Նորիկ Մանուկյանի կատարողությամբ Հովիվի թլե ստեղծագործությունը։ Տեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։